Սիրեցեք ձեզ ծառայողներին, ապրիլի 16, սեր, դարձյալ սեր, ջերմ սիրո մեջ է գաղտնիքը, սիրեցեք նրանց, ում դաստիրակում եք, սիրեցեք նրանց, ովքեր ձեզ հետ են աշխատում, սիրեցեք նրանց, ովքեր ծառայում են ձեզ, կանգ առեք այս մտքի վրա, աստված սեր է, նույնացրեք այս միտքը իմ այս խոսքի հետ, ես և հայրը մեկ ենք, մտքով կանգ առեք երկրի վրա կատարված իմ գործերի վրա, դրանց մեջ կտեսնեք ի գործ դրված սերը։ Եթե դրանք աստծո գործերն են, նշանակում է կատարյալ սերն է, որ կատարեց այդ գործերը, այդ հրաշքները։ Այս դեպքում դուք էլ կջանաք սերը, աստված, կենսագործել ձեր կյանքի մեջ։ Կատարյալ սերը նշանակում է կատարյալ թողություն մեղքերի։ Ուրեմն իմացեք իմ որդիներ, որտեղ որ աստված կա, այնտեղ չի կարող ներում չլինել, քանզի ուր ներում չկա, այնտեղ սեր չկա։ Աստված սեր է, հետևաբար չկա դատապարտություն։ Աստված սեր է, հետևաբար չկա զայրույթ։ Աստված սեր է, հետևաբար համբերություն է ամբողջովին։ Աստված սեր է, հետևաբար զորություն է համակ։ Աստված սեր է, հետևաբար առատություն է ամբողջովին։ Սիրեցեք Աստծուն և մարդկանց, ահավասիկ այն ամենը, ինչ կարևոր է ձեզ։ Աստծո նկատմամբ ունեցած մեր սերը ապահովում է Աստծո համաձայնությունը մեր պահանջներին ու ցանկությանը։ Դուք գիտեք, որ սերը կատարումն է օրենքի։ Անդադար աղոթեք սիրո համար։